Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր երգչուհի Շուշան Պետրոսյանը ոչ թե սպառնացել է, այլ սաստել ֆեյսբուքյան օգտատիրոջը, եզրահանգել է ազգային ժողովի էթիկայի հարցերով ժամանակավոր հանձնաժողովը, կարճելով նրա դեմ ներկայացված Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի դիմումի վարույթը։ Բոլոր փաստաբանները, ում հետ ես ինքս անձամբ խոսել եմ, փաստում են հետևյալը, որ տվյալ պարագայում հաշվի առնելով Շուշան Պետրոսյանի էությունը, իսկն ազգային ժողովի պատգամավորից բացի մշակույթի գործիչ եւ այլն, նրա խոսքերը չի կարելի որևէ կերպ վերակել որպես սպառնալիք։ Շուշան Պետրոսյանը վիրավորել էր ֆեյսբուքյան օգտատեր Գայանե Շահինյանին, ասելով՝ լակոտ աչքերդ կհանեմ։ Պատանի տարիքում քիչ չեն եղել, որ մեծերն ասել են ականջներդ կկտրեմ, այ լակոտ։ Դա նույնիսկ չի հետևել, որ նրանք ակնհայտորեն խաղին իմ ականջները կտրել։ Ուղղակի դրանից մենք անում ենք հետևյալ խրատում են ինձ։ Խոսրով Հարությունյանի որակմամբ Շուշան Պետրոսյանի գործողությունները չեն հակասել էթիկայի կանոններին։ Այն դիտարկվել է որպես սոցիալական ցանցում տեղի ունեցած միջանձնային հարաբերություն, երկխոսություն։ Նա բացատրեց, թե որ դեպքում լակոտ բառը կարող էր դիտվել սպառնալիք կամ վիրավորանք։ Որևէ մեկը հանրության համար անհայտ մի հատ վաստակաշատ, գիտնականի, տարեց, ակադեմիկի ասել լակոտ։ 18 տարեկան ասեր 80-70 տարեկան որևէ մի հայտնի հանրության պրոֆեսորին միգուցե դատարանը կընդուներ։ Թևան Պողոսյանի գնահատմամբ իրավական դաշտում Շուշան Պետրոսյանի խոսքերը դժվար է մեղադրանք որակել։ Ազգային ժողովում ունենք պատգամավորներ, որոնց նույնիսկ դրա կեսի չափ ասածը բավարար էր նրա համար, որ միանգամից ոստիկանության դիմեին եւ ասեին, խնդրում եմ պաշտպանեք այս քաղաքացու անվտանգությունը։ Հանձնաժողովի 6 անդամից 5-ը կողմ է եղել դիմումի վարույթի կասեցմանը։ Ձեռնպահ է եղել միայն Օրինաց երկիր կուսակցության պատգամավոր Հովհաննես Մարգարյանը։